Սրբոց նահատակասն Աբու Դաբիում առաջին իսկ Էմիրություններում երկրորդ հայկական եկեղեցին է։ Մինչև 2014 թվականը տեղի հայրը ստիպած էին այլ հավատքի եկեղեցիներ հաճախել, կամ էլ ուղևորվում էին Շարժա, որտեղ գործում է 1998 թվականի ծոծված Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին։ Աբու Դաբի հայկական եկեղեցին Արամ առաջինն է անվանակոչել Սրբոց նահատակած անվամբ ի հիշատակ մեծ եղեռնի անմեղ զոհերի։ Աբու Դաբի հայկական եկեղեցու կառուցման համար 2006-ին հողատարածք է նվիրաբերել Աբու Դաբի թագաժառանգ Շեյխ Մուհամմադ բին Զայեդ Ալ-Նահյանը։ Եկեղեցին օծվել է 2014 թվականին։ Նույն օրը հիմնադրվել է նաև Աբու Դաբի ազգային առաջնորդարանը։ Նկատի առնելով, որ մենք մեզի դրամատրված հողերը դիտեցնվին քիչ մկաղակեն դուրս շրջանագի մեջ, եւ մանավանդ նկատի ունենալով, որ բազմագրոններու երգիր մգաբրինք մենք, որովհետեւ մեր շրջանագին ներս աբրող հարեմվաններուն նեղություն չսեմ, այլ անոնց գրոնական պատկանելությունը չի կերկրենք, անորմալ ուսկուշացուցած ենք, կամ ուսկուշ եղած ենք խաչ տնել է։ Էմիրություններում ապրում է մոտ 10,000 հայ, մեծ մասը Դուբայում և Շարժայում են։ Աբու Դաբիի հայ համայնքը փոքրաթիվ է, մոտ 1,500 հայ, մեծամասնությունը Լիբանանից և Սիրիայից է։ Ապրում եմ արդեն Աբու Դաբիում 21 տարի, ամուսնացած եմ, ունեմ երեխաներ։ Գոհ եմ ես իմ կյանքից, իմ այս երկրից միանշանակ, որովհետև պետությունը ապահովում է առողջապահությունը, ուսումը մեր երեխաների, անվճար։ Համայնքային կյանքն այստեղ ակտիվացել է հատկապես եկեղեցու և մեկօրյա վարժանի կառուցումից հետո։ Արախանոյան վարժարանը Արաբական Միացյալ Էմիրությունների մայրաքաղաքում գործում է 2016 թվականից։ Այստեղ մոտ 40 երեխա է ուսանում։ Սովորել ենք երգեր, մեր հայոց պատմություններ, հայերեն բարեր։ Եվ շատ երկեր եւ շատ բապուչուններ Հիսուսի եւ Աստվածի մասին։ Կարդալ եւ քրել ենք սորվել։ Հայաշակերտները շաբաթվա 5 օրը օտար դպրոց են հաճախում, իսկ շաբաթ օրը հերթը հայկականինն է։ Վարժարանում սովորում են հայոց լեզու, պատմություն, եկեղեցու պատմություն, ծանոթանում հայկական մշակույթին։ Հեսկայեր գիրել Հայաստանը մեր, փայցից գանասես ծշնամի ուներ։ Հայկական եկեղեցու և դպրոցի բակում տեղադրված է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված խաչքարը։ Նախագահ Արմեն Սարգսյանը Սրբոց նահատակացում մասնակցեց գոհաբանական աղոթքին։ Օրդնյալ դեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայ համայնքի հետ հանդիպմանը նախագահ Խոստովանես ցանկանում է, որ մի օր մոռացվի Սփյուռք բառը, սակայն մինչ այդ մենք կարող ենք հպարտանալ, որ թեպետ ունենք փոքր պետություն, բայց համաշխարհային ազգ ենք ու անբաժան։ Ես համարում եմ, որ մեր ազգը 21-րդ դարի ազգ է, որտեղ 21-րդ դարում շատ արժեքներ փոխվելու են։ 21-րդ դարում հզոր չի լինելու այն ազգը կամ պետությունը, որը ունենալու է շատ մեծ բնական հարստություն, այլ հզոր է լինելու այն ազգը, որը կարողանալու է փոքր տարածքում փոքր ուժերը միավորել, հզոր է լինելու այն ազգը, որը կարողանալու է իր մտավոր ունակությունները իմի բերել, ծառայեցնել հայրենիքին։ Նախագահ նաև հիշեցրեց, հաղթող ազգ ենք, իսկ առջևում նոր հաղթանակներ են բոլոր ոլորտներում։ Այս վերջի 3-4 օրվա ընթացքում Միացյալ Արաբական Էմիրություններում իմ բարձրաստիճան հանդիպումների ընթացքում, յուրաքանչյուր հանդիպման ընթացքում, սկսած ամենաբարձր հանդիպումից մինչև սովորական հանդիպումների, ես մեկ գնահատական եմ լսել հայերի մասին. ազնիվ, աշխատասեր, նվիրվել, բարի մարդիկ։ Եվ ինչպես կարող այս աշխարում ազնիվ, աշխատասեր, նվիրյալ, հայրենասեր մարդիկ, ինչպես կարող այդպիսի ազգը չհաջողի։ Հանդիպան ավարտին Արմեն Սարգսյանը ներկայացրեց նաև Արաբական Միացյալ Էմիրություններ իր այցի նպատակն ու արդյունքները։ Պայմանավորվածություններ կան համագործակցելու էներգետիկա, գյուղատնտեսության, զբոսաշրջության ոլորտներում, ցանկությունը մեծ է, նշեց նախագահը, մնում են միայն հստակ քայլեր ծրագրերը կյանքի կոչելու համար։ Անահիտ Հովանեսյան, Աշոտ Խաչատրյան, Երկինք Այսօր, Աբու Դաբի։